Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդ հեռուստաալիքի եթերում Գեոթիմ ընկերության ամուսարի ծրագիրը ավարտին է հասցրել արդեն հետազոտական աշխատանքները եւ շուտով մի փոքր ավելի ուշ կմեկնարկեն նաեւ շինարարական աշխատանքները ծրագրի տնտեսական, սոցիալական նաեւ բնապահպանական բաղադրիչների մասին հարցեր ունենք ուղղելու Lydian International ընկերության գլխավոր գործադիր տնօրեն Հովարդ Ստիվենսոնին եւ այդ նպատակով հրավիրել ենք ստուդիա։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք հարցազրույցի։ Առաջին հարց վերաբերում է տնտեսական բաղադրիչին, ինչ ներդրումների մասին է խոսքը նախ, ինչ սկզբունքով է որոշվում, թե ինչպես կարելի է ներդրում կատարել, ինչպես է ներդրումը կատարվում այս կամ այն երկրում, կոնկրետ դեպքում Հայաստանում, միանգամից մի հարց էլ ընդհանրացնենք այս մեկի մեջ, որը ևս տնտեսական առնչություն ունի, որն է Հայաստանի շահն այս ծրագիրից լինելու, աշխատատեղեր, հարկեր, տուրքեր, համայնքային շահ, ինչու՞ չէ, համեցեք։ Sure. Well, first of all, let me say thank you for having me on the program today. It's a great pleasure to be here. Every time I come to Armenia, I'm blown away at the amount of the opportunity there is here for development in this country. Ամեն անգամ երբ գալիս եմ Հայաստան, իսկապես հիանում եմ, թե ինչ ներուժ կա այս երկրում զարգացման ներդրումային տեսանկյունից. And I'm very pleased and proud to be part of the team that's developing the Amulsar project. Եվ ես շատ ուրախ եմ, որ մաս եմ կազմելու այն թիմի, որը նախագծում եւ իրականացնելու է Amulsar-ի ծրագիրը. The Amulsar project is one of the most exciting development projects that's happening in the region today. Կարող եմ ասել, որ Amulsar-ի ծրագիրը այսօր ամենահրապուրիչ նախաձեռնություններից մեկն է, որ տարածաշրջանում իրականացվում է. It represents an investment of about $420 million in Armenia. Ընդհանուր ներդրումը ծրագրի շրջանակներում կազմում է 420 միլիոն ԱՄՆ դոլար. And the project will bring many benefits to the country. Among the main ones are job creation. Ծրագիրը բնական է բազմաթիվ օգուտներ կբերի երկրին, հիմնական օգուտներից մեկը դա աշխատատեղերի ստեղծումն է. We expect to employ about 1,500 people during construction. Շինարարության փուլում ծրագրում նախատեսում ենք ընդգրկել 1500 մարդ. And more than 700 people during the 10-year mine life. Եվ ավելի քան 700 մշտական աշխատատեղ ծրագրի ընդհանուր 10-ամյա ժամանակաշրջանում. The other important benefit is the development of small and medium enterprises in the region. Եվս մեկ հնարավոր զարգացում է դա փոքր միջին ձեռնարկությունների ակտիվացումն է տարածաշրջանում. And so the creation of jobs and the development of small and medium enterprises will generate a lot of economic activity in the region. Այսինքն աշխատատեղերի ստեղծումը եւ ՓՄԶ-ների ակտիվացումը տարածաշրջանում տնտեսական բավականին մեծ ակտիվություն կբերի տարածաշրջանում. In addition to that, the company will pay approximately $400 million in taxes over the life of the operation. Իլրումն ասվածին ընկերությունը նաեւ պատրաստում է 400 միլիոն ԱՄՆ դոլարի չափով հարկեր վճարել ծրագրի ամբողջ ընթացքում. And so the economic impact of this project, both on the region and Armenia, will be significant, both directly and indirectly, as we generate jobs and create opportunities for other businesses. Այսինքն տնտեսական շահը, տնտեսական օգուտը Հայաստանի Հանրապետության համար բավականաչափ նշանակալի է եւ ուղղակիորեն եւ անուղղակիորեն. Այսինքն ուղղակիորեն, երբ մենք ընդգրկենք մարդկանց որպես աշխատողներ եւ անուղղակիորեն, երբ ստեղծենք երկրորդային ծառայություններ, որոնք կմատակարարեն ծրագրի աշխատանքը. Կան կոնկրետ ավելի օրինակներ աշխարհում երկրներին հանքարդյունաբերության մեջ ներդրումները, որ զգալի օգուտ բերած լինեն. Հիմնականում խոսվում է հանքարդյունաբերության արդյունքում Հայաստանում միայն կարող են այսպես ասեմ հարստանալ ընկերությունները, հիմնական քննարկվող, արծարծվող, շահարկվող թեմաները սրանք են. Ես ուզում եմ, եթե կան իհարկե օրինակներ, թե որ երկրներն են շահել հանքարդյունաբերությունից կոնկրետ. Sure, look, it's a common misconception that the company comes in and develops the natural resources and takes all the profits away from the country. Շատ տարածված շփոթություն կա այսօր թյուրը բռնում հանքարդյունաբերական գործունեության այն տեսանկյունից, որ հանքերը գալիս են երկիր, օգտագործում են բնական ռեսուրսները, իսկ հարստությունը տանում են երկրից. But the reality is really quite different, and the reality is that the vast majority of the value of the natural resource that is in the ground will remain in the country, and a very small proportion will be returned to as profit to the company.
Բայց իրականությունն այլ է, իրականությունն այն է, որ այդ հանքարդյունահանված ռեսուրսների մեծ մասը կմնան երկրում, այսինքն շատ փոքր հատված արդյունահանված ռեսուրսների, բնական ռեսուրսների երկիրը կլքի։ I think there's some very key examples around the world of countries that have benefited from mining. Կարծում եմ շատ լավ օրինակներ կան այսօր ամբողջ աշխարհում այն երկրների, որոնք օգուտ են ստացել հանքարդյունաբերական ծրագրերի իրականացումից։ And I've worked in some of them, and South Africa is a very good example of a country that was founded on the basis of its natural resources and particularly gold mining. Եվ ես աշխատել եմ այդպիսի երկրներում, մասնավորապես աշխատել եմ Հարավային Աֆրիկայում, որտեղ որ իսկապես հանքարդյունաբերությունը հանդիսացել է տնտեսության զարգացման հիմնական խթաններից մեկը, այսինքն խոսքը վերաբերում է ոսկու հանքերին։ And another country that I've worked in is in Australia, where also the country started on the basis of a natural resource economy and now is a much broader economy that involves agriculture, tourism, as well as continued mining. Այդպիսի երկրներից մեկն է նաև Ավստրալիան, որտեղ ես նույնպես աշխատել եմ, մի երկիր, որը իր տնտեսությանը զարգ է տվել մասնավորապես հանքարդյունաբերությամբ, իսկ այդուհանդերձ ընդլայնել է տնտեսության զարգացումը դեպի մի շարք այլ ճյուղեր, ինչպիսին է տուրիզմը, գյուղատնտեսությունը եւ այլն։ And I would add to that one more, which is the country where a lot of our funding has come from, which is Canada. Ես կարող եմ եւս մեկ երկիր ավելացնել այստեղ, դա Կանադան է, որտեղից որ մեր ծրագրի շրջանակներում ապահովելու է ֆինանսավորման մեծ մասը։ And Canada has encouraged the development of its mining industry through very progressive government policies that encourage the mining industry and has benefited enormously from it. Իսկ Կանադան կարողացել է ստեղծել բոլոր բարենպաստ պայմանները հանքարդյունաբերական ծրագրերի զարգացման համար իր կառավարության համապատասխան քաղաքականության միջոցով եւ այդուհանդերձ իհարկե քաղել է իր օգուտները։ Շատ պահպանությանն անդրադառնալ, սա դերս ցավոտ հարցերից մեկն է Հայաստանում, հանքարդյունաբերությունը համարվում է բնության ամենամեծ վնասահասնող տնտեսության ճյուղերից գործունեությունից մեկը։ Արդյոք ժամանակակից աշխարհում հնարավոր է այլ կերպ, որ հանքարդյունաբերությունը չվնասի բնությանը, արդյոք կառավարելի են եւ հաշվարկված են բոլոր ռիսկերը։ Are really all the risks calculated and are they under control? Well, certainly I understand the concerns that people have about the environment in Armenia, and we take those concerns very seriously. Ես հասկանում եմ իհարկե այն մտավախությունները, որ այսօր Հայաստանում կան կապված հանքարդյունաբերական գործունեության հետ։ And we've spent a lot of time and money so far in evaluating those risks. Մենք շատ մեծ ուշադրություն ենք դարձնում այդ մտավախություններին եւ միաժամանակ մեր ներդրումների մեծ մասը ուղղում ենք նման ռիսկերի գնահատմանը։ And making sure that we can mitigate any risks that there are there. Որպեսզի համոզված լինենք, որ կարողանանք մեղմել յուրաքանչյուր ռիսկ, որը կարող է առաջանալ մեր գործունեությունից։ Unfortunately, the mining industry in Armenia has a very bad image because of some bad practices from the past. Դժբախտաբար հանքարդյունաբերությունը որպես գործունեություն Հայաստանում բավականին վատ համբավ ունի, հավանաբար անցյալում տեղի ունեցած հանքարդյունաբերական նախաձեռնությունների հետևանքով։ And what we're going to do is to bring a new technology to Armenia, which doesn't exist here at the moment. Բայց մենք Հայաստան ենք բերում նոր տեխնոլոգիա, որը այս պահին Հայաստանում գոյություն չունի։ It's a much more environmentally friendly and a much more environmentally safe technology than all of the other mines that currently exist in Armenia. Այն տեխնոլոգիան, որը մենք բերում ենք, բնապահպանական տեսանկյունից շատ ավելի անվտանգ է, ապահով համեմատած մնացած բոլոր հանքարդյունաբերական ծրագրերին, որոնք Հայաստանում այս պահին գործում են։ Heap leaching has no discharge to water, no discharge to air, and no tailings dams. Տեխնոլոգիան կոչվում է կույտային տարալվացում։ Կույտային տարալվացումը որպես տեխնոլոգիա չունի որևէ արտանետումներ դեպի բաց միջավայր, կլինի դա օդ, թե ջուր, եւ ամենակարևորը չունի պոչամբար։ And so we're hoping that we'll be able to, through the introduction of this new technology, we'll be able to raise the standard and change the standard of mining in Armenia. Այսինքն մենք համոզված ենք, որ այս նոր տեխնոլոգիայի կիրառմամբ մենք կփոխենք այն համբավը, որը հանքարդյունաբերությունը ձեռք է բերել Հայաստանում եւ միաժամանակ կփոխենք նաեւ հանքարդյունաբերական ծրագրերի նկատմամբ կիրառվող նորմերն ու ստանդարտները։ So mining can be done in a way that can preserve and protect the environment. Բերելով այն միտքը, որ հանքարդյունաբերությունը կարող է իրականացվել այնպես, որ չվնասի շրջակա միջավայրին։ Այդուհանդերձ ինչ երաշխիք, որ ամուսնալու կպահպանվեն միջազգային չափանիշները, եւ ուզում եմ հասկանալ կոնկրետ դեպքում որն է այդ միջազգային չափանիշը։ Sure.
So we have some shareholders from all around the world, Մեր բաժնետերերը այսօր ամբողջ աշխարհից են, including International Finance Corporation, նրանցից մեկը միջազգային ֆինանսական կորպորացիան է, which is part of the World Bank, and they hold us to their environmental standards. Միջազգային ֆինանսական կորպորացիան համաշխարհային բանկի խմբի And so even մաս է կազմում եւ փաստացիորեն առաջինն է, որ պարտադրում է իր բնապահպանական ստանդարտների կիրառությունը մեր ծրագրի շրջանակներում։ And so even today, before we're even in production, we're already complying with the standards of the World Bank for environmental, social, stakeholder engagement. Այսինքն նույնիսկ այսօր, երբ արդյունահանումը չի սկսվել, մենք արդեն լիարժեք համապատասխանություն ենք ապահովում միջազգային ստանդարտներին, մասնավորապես համաշխարհային բանկի ստանդարտներին։ Բնապահպանական սոցիալական տեսանկյուններից։ Շատ լավ։ Ամսարը գտնվում է բոլորս գիտենք ջերմուկից 14 ընդամենը կիլոմետր հեռավորության վրա եւ ինչ երաշխիք, որ այն վնաս չի հասցնի туриզմին, բոլորս հայտնի է ջերմուկի տուրիստական քաղաք լինելու հանգամանքը, ինչպես է հնարավոր համատեղել հանքարդյունաբերությունը եւ туриզմը, ուզում եմ միանգամից մի հարցել էր հարթության մեջ հանքարդյունաբերությունը եւ գյուղատնտեսությունը։ Well, let me give you an example. I live in the state of Colorado in the USA, which is օրինակ կարող եմ բերել։ Ես ԱՄՆ-ում եմ ապրում, Կոլորադո նահանգում։ Colorado is one of the main destinations for tourism in the USA because of the Rocky Mountains and the natural beauty. Կոլորադոն իր բնական լանդշաֆտի, ժայռերի լեռնային լանդշաֆտի շնորհիվ այսօր ԱՄՆ-ում տուրիստական կենտրոններից մեկն է։ And in those mountains, very near the town of Colorado Springs, is one of the largest gold mines in the US. Եվ այսօր Colorado Springs բնակավայրի հարևանությամբ գործում է ԱՄՆ-ի ամենամեծ հանքը։ And that mine exists in one of the prime tourist destinations in the Rocky Mountains. Այսինքն հանքը գործում է փաստացիորեն տուրիստական կենտրոն հանդիսացող նահանգում։ And uses almost exactly the same technology that we're going to be using here. Եվ իդեպ աշխատում է նույն տեխնոլոգիայով, որ մենք պատրաստում ենք կիրառել Հայաստանում, այսինքն կույտային տարալվացմամբ։ And we've taken some of the people from Jermuk to go and visit that mine and see with their own eyes that it is possible for mining to coexist directly next to tourism. Եվ մենք Ջերմուկից մեր գործընկերներին հրավիրել ենք տեսնելու այդ հանքը, կազմակերպել ենք ուսուցողական այց եւ նրանք ծանոթացել են այն փորձին, թե ինչպես է հանքը համատեղվում туриզմի հետ, տուրիստական ծրագրերի։ Եվ սոցիալական բաղադրիչին եմ ուզում անդրադառնալ։ Ընդունված է, որ նմանատիպ մեծ պրոյեկտների դեպքում նաև սոցիալական ծրագրեր են իրականացվում։ Շատերը Հայաստանում 1-2 դպրոց մանկապարտեզ կամ այլ հաստատություն վերանորոգելով սահմանափակվում են իրենց սոցիալական ծրագրերի շրջանակներում։ Ինչ սոցիալական պատասխանատվություն է ընկերությունը վերցրել կամ վերցնելու իր վրա եւ կոնկրետ եթե արդեն հայտնի է ինչ սոցիալական ծրագրեր են իրականացվելու այս ծրագրի շրջանակներում։ Well, we take our corporate social responsibility very seriously. Իհարկե կորպորատիվ սոցիալական պատասխանատվությունը մեր կազմակերպությունում բավականին առաջնահերթ է։ And so far, even as I mentioned previously, before we've even come into production, we've already invested over $1.5 million in social programs in the towns. Եվ կրկին եւս մեկ անգամ նշեմ, որ նույնիսկ դեռ արդյունահանումն էլ չի սկսվել, բայց մենք արդեն $1.5 միլիոն ԱՄՆ ներդրում ենք իրականացրել այն համայնքներում, որոնք հարակից են հանքին։ And as we move forward into production, those social programs will continue, and we'll continue to work with the communities to identify projects that will benefit the communities and to implement those projects. Եվ բնական է հանքի հետագա շահագործման ընթացքում նույնպես այս սոցիալական ծրագրերը իրականացվել են համատեղ համայնքի հետ, հաշվի առնելով համայնքի կարիքները, լավագույնս օգտագործելով այն միջոցները համայնքի նպատակների համար։ But the important thing about corporate social responsibility is that it's not just those social projects. Corporate social responsibility also means doing everything we do well. With respect for the environment and with respect for the local communities. Բայց կորպորատիվ սոցիալական պատասխանատվությունը չի նշանակում միայն սոցիալական ծրագրերի իրականացում գումարի ներդրմամբ։ Այդ պատասխանատվությունը նշանակում է բոլոր աշխատանքների պատշաճ իրականացումը ըստ հանրակարգի, հաշվի առնելով այն կարիքները, որոնք կան համայնքներում։ And I also want to emphasize that most of our employees today are Armenian people,
and they take the corporate social responsibility very seriously as well. Անհրաժեշտ է նշել, որ մեր գործընկերների, մեր կազմակերպությունում աշխատողների մեծ մասը տեղացիներ են եւ բնական է նրանք նույնպես շատ լուրջ են մոտենում կորպորատիվ սոցիալական պատասխանատվության խնդրին։ And I'm proud to be able to work with such a world-class team as the one that we have put in place here in Armenia. Պետք է նաև նշեմ, որ մեծ պատիվ ունեմ այսօր աշխատելու համաշխարհային մակարդակի մասնագիտացվածություն ունեցող այնպիսի թիմի հետ, որը մեր ծրագրի շրջանակներում հավաքվել է Հայաստանում։ Շնորհակալություն ձեզ, հարցերի սպառիչ եւ հետաքրքիր պատասխաններ տալու համար, դա Աստված ամեն ինչ ընթանա այնպես, ինչպես որ ծրագրել եք եւ վերանան բոլոր կասկածները։ Շնորհակալ եմ։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքներ Lydian International ընկերության գլխավոր գործադիր տնօրեն Հովարդ Սթիվենսոնը, մենք կհանդիպենք վաղը, ցտեսություն։